երթամ տեսության, մեր քարերին, մեր ձորերին, մեր մարութաբանձր սարին, առնիմ զիմ ծիրանի փող, ժողվիմ մարդերու, նստիմ անուշ խոտերու վրեն, հանց գառներ, մարդիկ, նստեն զիմ չորս բոլոր, երգեմ ենոնց խաղաղության զիմ երգեր, մարդիկ, հալալ, զուլալ, աղբերտոց պես գրկեն զիրար, չեղնի ոչ տեր, ոչ մշակ, ոչ թուր, ոչ բռնություն, փչեմ զիմ ծիրանի փող, էլ մանծուխ բանցրանա երթիկներեն, խմեմ մեր լուս աղբերներեն, զիմ քրտինք կաթա մեր քարերու վրեն, մեր բանձր սարի ամբ թող լիզա զիմ սիվտակ ոսկորներ։